Հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Հայաստան կուսակցությունների դաշինքի աջակից եւ նույն դաշինքի Սպիտակ բնակավայրում գործող գրասենյակի ղեկավարը Հայաստանի Հանրապետության նախագահի Ազգային ժողովի հերթական ընտրությունները նշանակելու մասին հրամանագրի 2026 թվականի փետրվարի 7-ին ուժի մեջ մտնելուց հետո բարեգործություն իրականացնելու օրենսդրական արգելքի պայմաններում ընտրող հանդիսացող Լոռու մարզի բնակչին անհատույց տրամադրել է դրամական միջոց։ Բացի այդ, այլ անձանց հետ խոչընդոտել է նույն մարզի բնակչի ընտրական իրավունքի ազատ իրականացմանը, որը դրսևորվել է վերջինիս նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքով։ Какого բանը մոդը տա։ Չէ, կրկին թող բերի սա կրկած անկելա։ Հա, դու բան բանես, կյոք շտին թող։ Հա, հա, հա։ Հա, մի բան կեր, էլ Էն տղեկն եկան, ախպեր։ Հետո։ Այդ ինչ կա այս տղեկին, ախպեր։ Հետո ինչ էր։ Սա նորմալ է։ Հա։ Հա, կամ կասեմ։ Էվա, դե շատ կթողաս։ Հա։ Էլում է տենան։ Բաչաղան ով ունեինք։ Բաչաղան Արամը կա, տենակում են շուտ տալի, էլի, Վաչոյին, բա, Վաչոյին, գեղապետին, համարը կա, էնդե։ Հա, դե Գևորգին կասեմ կտա այդ համարը։ Դա եթե չէ, բանը կրկին նորայր նաստր։ Հա, ասեմ, կա։ Դե կուզեք մասնաբան անեք։ Եղուն կտամ այնա 65, 15 բերի։ Հա, լավ։ Լավ, 5 է ծերս կրկի, դա, 20, ոչ։ Ինչա՞։ Դեռ 20 էլ 5 թող։ Ինչ կար, ախպեր։ Ազիս, ես ընտրությունների մարի ասել։ Հա, էնա, դե բան ենք, էլ ախպերո կուրսի։ Ու ինչ, ում բան։ Ես ում մար եմ, գիտես։ Դե լասո, չգիտեմ, ասենք։ Քոչարյանի։ Հա։ Քոչարյանի մար է։ Հա, վերեմ քեզ։ Բա մենք ախպեր ենք, երեկ դեղ վերջի, բայց դե ասի չեմ էլ կարա զանգեմ, ծեն հանեմ։ Ինչ է։ Էն որ գրեֆ իրարը շատ գոհ եմ։ Այդ մոմենտին որ կշտի շատ էլ չէի անի։ Միամիտ ասեց Արտուրան, վախնաս առեց մի բանը։ Չէ, չէ, հա, էն Այդ բանը դեռ չկա, ախպեր, ցավը տանեմ, ցավը ցավը, որ գիտես որ քու համար կայնաց ենք, ախպեր, որ այդ բանն էլի որ Սա զա։ Բաց հոչանել ես նրա հետ չեմ անկապտի ներվային ենք մարանա, ինչ ասում ես չի հասկանում։ Ես մենակ իրան ասի, վլաստը որ փոխվի, ես քու հետ այդ վաղ կխոսամ։ Հլա տենամ հմի ում տա հիսնեսելը։ Էլի արա որ թաուր մարդ են։ Չէ, բրախեցի մարդ ջան, ներվային են գազի։ Հա, ինքն էլ Ռոբի հետ էր ման գալի։ Ցմանկա բա ինչ կանեն։ Դե բան, Բուդուշի քաղաքապետն ու քաղաքապետի տեղակալն են։ Հա, այդ Արսեն ինչ աշտա, պատրոնին էլ բան եմ անը, տամ է։ Հա, բանա։ Մե ոնց որ գիտես ոնց, մինեն տինա փախչեմ, չեն ճոգը մեզ լակոտին։ Ասի, հանկարծ ու հանկարծ պատրոն Մացոյի ասածը, դու գիտես որ Մացոն ա։ Ա, չէ, Խարեբ ջան, Մացոյի ասածը, Մացոն որ ասեց, всё էնա։ Դու գիտես Մացոյի ասածն իսմար բանա, միշտ ամեն օր հիշեցնում եմ այդ թուրին։ Ասում եմ, այն որ բան էր ալը Մացոն ա կայնեմ, ոչ թե ուրիշն ա կայնեմ քո կշտին։ Հա, ախպեր ջան, հա, միշտ հիշեցնում եմ։ Ռուբոն էլ ասում ա, ով Մացոյին կասի, հա, ու չի, նրա մեր կնիկը։ Ռուբոն շատ ա պիսը։ Լավ ա անում։ Դեպքի առթիվ հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հակակոռուպցիոն կոմիտեն տեղեկացնում է, որ ընտրական գործընթացների օրինականության ապահովումը շարունակում է մնալ որպես առաջնահերթություն եւ ընտրական բնույթի բոլոր իրավախախտումները գտնվում են կոմիտեի ամենօրյա ուշադրության կենտրոնում, հիշեցնելով, որ ընտրակաշառք տալու եւ ստանալու համար նախատեսված է 7-ից մինչեւ 8 տարվա ազատազրկում։ Հորդորում ենք զերծ մնալ ընտրական գործընթացի նկատմամբ ցանկացած ապօրինի ներգործությունից, ապահովելով քաղաքացիների ազատ կամարտահայտման իրավունքը։